Վաղվա համար պայմանավորվի, ժամի վրավ էլ հետո կասեմ։ Ինչ ուզեցինք ինձից։ Կարևոր չէ։ Ինձ կարևոր չէ։ Ինչ պայմանավորվեցինք, Լև։ Ցամոքներ։ Այսօր մարդկանց ինչ է պետք։ Փող։ Ապրես։ Փող։ Չէ, լավ ինչն չի։ Քեզնից ինչ պետի փող ուզեն, հա? Պատերազմ հայտարարեն, որ քեզնից փող ուզեն, լավ չէ։ Չէ, չէ, նեշի որ մենակ փող։ Փող, կապիտալ, բավական է ուրիշ բազար էլ կա, բայց դե լուծվելի կա խնդիր չէ։ Ինչ է ման։ Ինչ է ղավ։ Ոչ մի բան։ Անչկա, խփել են մի տեղ կանցնի։ Դրանց արածնա։ Չէ, ես եմ արել։ Չեն թողում էլի մարդիկ հանգիստ ապրեն, անպայման ուզում են, որ առուն թափեմ։ Ես հեչ դողելով մտածի, որ Սոնային անվտանգ, անվնաս վերադարձնենք։ Ինձ էլ ա դա պետք, քո վստահությունը վերականգնելու համար։ Առավոտ ես էլ եմ գալիս։ Չէ, չէ, դու մեզ ստեղ ես պետք, ստեղ պետք սպասես։ Չէ, մենք դեռ չպայմանավորվեցինք, մենք ձեր սխմեցինք։ Լավ, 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 վերջ, գալիս ես, բայց ընդամենը ներկա ես գտնվում, խոսակցությանը չես խառնվում, ես չեմ կարող քո կյանքը վտանգել, հասկացի։ Իմ կյանքը հեչ, ստեղ կարևորը Սոնայի կյանքը չվտանգվի։ Սիրում ես այդ աղջկան։ Թե այն մեկին ես մոռացության տալիս։ Այն մեկը ո՞րն է։ Մոր քուրիս աղջիկը։